լավ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարց համար 13-ը 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության ձևը, չափը, աջակցության տրամադրման համար ներկայացվող դիմումի ձևը, դիմումին կնցվող փաստաթղթերի չանքը, ինչպես նաև դիմումի քննարկման և աջակցության տրամադրման կարգը հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծ, զեկուցող արտադատության նախարար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության ձևը, չափը, աջակցության տրամադրման համար ներկայացվող դիմումի ձևը, դիմումին կցվող փաստաթղթերի ցանկը, ինչպես նաև դիմումի քննարկման և աջակցության տրամադրման կարգը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագծի ընդունումը պայմանավորված է սույն թվականի հունիսի 20-ին ուժի մեջ մտած 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, որով կարգավորվում են 2008 թվականի փետրվարի 19-ին Հանրապետության նախագահի ընտրությունների արդյունքների կապակցությամբ բողոքի հավաքները ցրելու գործողությունների ընթացքում 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության տրամադրման հետ կապված հարաբերությունները։ Օրենքով կառավարությունը լիազորվել է սահմանելու աջակցության ձևը, չափը և տրամադրման կարգը, ինչպես նաև աջակցության տրամադրման համար դիմումի ձևը, դիմումին կցվող փաստաթղթերի ցանկը և այդ դիմումի քննարկման կարգը։ Ներկայացվող նախագծով սահմանվում է, որ տրամադրվող աջակցության ֆինանսավորումն իրականացվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով։ Աջակցության տրամադրման համար դիմումը նախատեսված անձին անձամբ կամ իրենց ներկայացուցիչ միջոցով կարող են ներկայացնել Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարություն, սույն որոշումն ուժի մեջ մտնելուց հետո 3 տարվա ընթացքում։ Ամրագրվում է, որ ստացված բոլոր փաստաթղթերի համադրման և գնահատման արդյունքում պարզված հանգամանքների հաշվառմամբ լիազոր մարմինը կայացնում է հետևյալ պատճառաբանված որոշումներից մեկը՝ բավարարել դիմումը և տրամադրել աջակցություն կամ մերժել դիմումը կամ կասեցնել դիմումի քննարկումը։ Ընդ որում, շեշտվում է, որ դիմումը մերժվում է, եթե չի հաստատվում դիմումատուի աջակցություն ստանալու իրավունք ունենալու հանգամանքը։ Լիազոր մարմնի ղեկավարի կողմից դիմումը բավարարվելու դեպքում լիազոր մարմինը 5 աշխատանքային օրվա ընթացքում աջակցության գումարը փոխանցում է դիմումատուին նշված վերջինիս անունով բանկում բացված հաշվեհամարին։ Որպես աջակցության ձև սահմանվում է դրամական օգնությունը հետևյալ չափերով. ստացված վնասվածքի պատճառով զոհված մահացած անձի Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված կարգով իրավահաջորդի կարգավիճակ ունեցող անձին 30 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ, առողջությանը ծանր վնաս հասցված անձին 15 միլիոն դրամ, առողջությանը միջին ծանրության վնաս հասցված անձին 5 միլիոն դրամ։ Նախագծով սահմանված է նաև դիմումի ձևը և կից ներկայացվող փաստաթղթերի ցանկը։ Մեծարգով վարչապետ, նաև հիշեցնեմ, քանի որ կառավարության որոշման նախագծի ընդունումը պայմանավորվում է օրենքով, օրենքի շրջանակներում օրենքով նախատեսված այն անձանց շրջանակը, ովքեր իրավունք ունեն աջակցություն ստանալու և դիմելու արդարադատության նախարարությանը, նրանք են մարտի 1-ի 2-ի իրադարձությունների հետևանքով մահացած զոհված անձանց քրեական դատավարության կարգով իրավահաջորդ ճանաչված անձինք, ծանր կամ միջին ծանրության վնաս առողջությանը ստացած անձինք, ինչպես նաև ծառայողական պարտականությունների կատարման ընթացքում առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս հասված անձինք, եթե վերջիններից նկատմամբ քրեական հետապնդում չի իրականացվել կամ արդարացնող հիմքով դատական ակտ կա կամ քրեական հետապնդումը դադարեցվել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Բադասյան, իհարկե շատ կարևոր որոշում է, բայց ինքը բազմաթիվ նրբերանգներ ունի և շատ նուրբ հարց է։ Ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ այս որոշումը կամ սահմանված չափերը որևէ ձևով չեն նշանակում փոխհատուցում, այսինքն մասնավորապես սրանով կներեք այդ կոպիտ ձևակերպման համար կյանքի գին չի որոշվում Հայաստանի Հանրապետության քաղաքացու, և սա ընդամենը ձևակերպվում է որպես աջակցություն։ Ինչը նշանակում է, որ այս գործերով կարող են և պետք է հետագա գործընթացները շարունակվեն և տեղի ունենան, և գիտեք պետք եկեք արձանագրենք, որ մենք բավականին նուրբ իրավիճակում ենք, այն առումով, որ
դուք բոլորը տեղակ եք, որ ես ինքս էլ 2008 թվականի մարտի 1-2 իրադարձություններում ներգրավված եմ եղել եւ մասնակից եմ եղել, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի մենք ոչ թե էմոցիոնալ որոշումներ կայացնենք, այլ ճիշտ բալանսավորված որոշումներ կայացնենք, ինչպես պատշաճ է Հայաստանի Հանրապետության կառավարության։ Ինչու եմ այս ասում, նկատի ունեմ հետևյալը. մենք քննարկումների առումով, նաև հիմնվելով Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի Հայաստանի կապակցությամբ կայացված մի շարք նախադեպային որոշումների վրա, կայացրել ենք այսպիսի որոշում այս փուլի համար, և իմ պատկերացումը ընդհանուր առմամբ այն է, որ այս հարցերը ի վերջո վերջնական լուծում ստանան, կամ տարբերակներից մեկը Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում, այսինքն փոխհատուցման հարցը և չափը որոշի Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, որպեսզի ներհայաստանյան համակարգերում մենք, այսպես ասած, շատ նուրբ և իրավիճակները հաղթահարելու հնարավորություն ունենանք։ Ես ասում եմ արձանագրելու համար, որ մենք չենք փոխհատուցում, մենք աջակցություն ենք տրամադրում այդ իրադարձությունների ժամանակ տուժած քաղաքացիներին։ Փոխհատուցման հարցը, կարծում եմ, այլ հարթության հարց է, և պետք է մի փոքր այլ ընթացակարգերով որոշվի, չնայած նաև մեծ հաշվող զուտ պետական բյուջեի հնարավոր ծախսերի առումով նաև հնարավոր է, որ այս աջակցությունը, պարոն Կերակոսյան, ճիշտ եմ հասկանում, ինչ-որ ձևով նաև հետագայում հաշվառվի այդ հնարավոր փոխհատուցման հաշվարկի տրամաբանության մեջ։ Ճիշտ ասցի, ինչ-որ ասցի, պարոն Կերակոսյան։ Այո, պարոն վարչապետ, իրականում նաև փոխհատուցման հարցը Եվրոպական դատարանի կողմից քննվող գործի շրջանակներում բնական է կորոշվի, բայց այն հանգամանքը, որ կառավարությունը նման քայլ է անում, նաև ամեն դեպքում հաշվի առնվելու Եվրոպական դատարանի կողմից, նաև կախված է բնականաբար այն իր որոշումից, որը կառավարությունը կորթեգրի այս հարցը դատարանին ներկայացնելիս։ Դրա համար կարող ենք դրացիչ քննարկել հնարավորինս թողնելով դատարանի հայեցողության այս հարցի որոշումը։ Այո, այո, շնորհակալ եմ։ Հարցեր, հարգելի գործընկերներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։